Varbūt tas ir īņķis, bet tas ir čaunākums, kā narkel, bagavat kita, asinkan, ariacinneri, hokevor, galaparahosucian, filisopaikan, himkere. Այս պահին Տեր Քրիստոսն անցյալ տեքստում ավարտեց, այսինքն ոչ թե ավարտեց, այլ ինքը թեման ավարտեց, այդ թեման ինքը վերաբերվում էր մեր վերջի տեքստը, հնչում էր այսպես, չէ, որ մեծ իմաստունները կամ Աստծո նվիրալները, ովքեր տիրապետում են իրենց բանականությունը գերագույնի հետ կապի մեջ պահելու արվեստին, ձերբազատվում են նյութական աշխարհում իրենց գործունեության հետևանքների բերից, այսպես նրանք դուրս են բրծնում ծննդի և մահվան շրջապտույտից և հասնում են այն վիճակի, որտեղ չկա այս աշխարհին բնորոշ տառապանքներ, վերադառնալով տիրոջ մոտ. Այսինքն մենք ստացանք այդպիսի պակետ, գիտելիքի, չէ, որտեղ տեղ, այսինքն հիմնական գաղափարը, որտեղ որը քննարկվում է ընդհանրապես բոլոր գրվածքներում, անգաղթրանից դրանք սուտ գրվածքներ են, գեղարվեստական գրականություն է, փիլիսոփայական տրակտատներ են, թե ինչ են, մարդը ինքը քննարկում է ընդամենը մի թեմա. Նյութական աշխարհում կա տառապանք, տառապանքը ինքը հայտնվում է շատ անսպասելի կետերից, շատ դեպքերում մարդը ինքը չի կարողանում հասկանալ, թե ինչու է արժանացել այդ տառապանքին, և առավել ևս չի կարողանում գտնի միջոցներ խուսափել տառապանքից. Եվ սովորաբար սուրբ գրվածքները իրենք փորձում են տալ այդ պատասխանները, որովհետև երբ որ մենք խոսում ենք սուրբ գրվածքների մասին, մենք խոսում ենք Աստծո մասին։ Դա նշանակում է, որ կա նյութական աշխարհը արարողը, կա նյութական աշխարհը ղեկավարողը, և այդ դեպքում բոլոր տառապանքների պատասխանատուն դուրս է գալիս Աստված, որը ինքը պետք է որ ունենա այդ հարցի պատասխանը։ Ինչու է այս թեման ինքը այդքան բարդ, որովհետև իրականում շատ դեպքերում, չէ, մարդը ինքը, երբ որ տառապանք է ստանում, ակնհայտորեն պարզ չի լինում, թե ինքը ինչ էր արել, որ արժանացավ այդ տառապանքին։ Եվ մենք ձեզ հետ քննարկեցինք, և ես դա միշտ ասում եմ, որ իրականում, եթե չի ընդունվում կամ չի հասկացվում վերածնունդի գաղափարը, ապա նյութական աշխարհի մեջ տեղի ունեցող դաժանությունները ընդհանրապես հնարավոր չի բացատրել։ Տեր Քրիստոսն ինքը բացատրեց, այսինքն վերադարձրեց, ինքը կշտամբեց սկզբում Արջունային, որ դու թվացյալ իմաստունի խոսքեր ասելով արիացին ոչ ուրեմն սազական գաղափարներ ես առաջ քաշում, որովհետև բոլոր այն փաստարկները, որը դու բերեցիր, իրանք վերաբերվում էին նյութական մարմնին, իսկ հոգևոր ճանապարհը նախատեսված է նրա համար, որպեսի հոգտանի հոգևոր մարմնի մասին։ Եվ ուրեմն համապատասխան Տեր Քրիստոսն սկսեց քննարկել Արջունայի հետ կենդանեյակի նյութական աշխարհում դիրքը։ Եվ այդ դիրքի մեջ սովորաբար բոլոր կրոնականությունները, ոչ միայն արիացիներինը, բոլոր կրոնականությունները իրենք քննարկում են պարտականությունների գաղափարը։ Ուղղակի ասենք, ինչ որ սուրբ գրվածքներում պարտականությունների գաղափարը քննարկվում է որպես ուրեմն այս նյութական աշխարհի թերությունները համբերության հիմքի վրա տանելով պարտականություններ կատարելը, և այդ պարագայում շատ հաճախ շատ սուրբ գրվածքներ ընդհանրապես չեն հետաքրքրվում կենդանի էակի երջանկության հարցով, որովհետև իրենք ուղակի երջանկություն են խոսք տալիս ազնվորությանը մահից հետո։ Այսինքն, եթե դու կրոնական մարդ ես, ապա այս պահին նյութական աշխարհում գերագույն Աստծո ազնվորությունը քեզ չի տրամադրելու լուրջ պաշտպանություն։
Դու միշտ կարող ես տարապանք ստանալ, այսինքն եթե նույնիսկ շատ հաճախ չեն մեղադրվում այն ազնվորությունները, որոնք իրենք բան են անում, մեզ տարապանք են պատճառում, այլ վերջնականում կենդանիակը ինքը իրականում գիտակցված թե անգիտակցված մեղադրանքով է դիմում Գերագույն Աստծո ազնվորությանը. Որովհետև եթե ինքը կա, ապա հավատացյալի գլխում միայն մի միտք է պտտում, ինչու ինքը սա թույլ տվեց. Չէ՞ որ ես զբաղված եմ հոգևոր կյանքով, չէ՞ որ ես ապաստարան եմ խնդրել Աստծո մոտ, ինչու պաշտպանություն չստացան։ Սա իրականում շատ կարևոր հարց է, բայց հենց այս հարցի պատասխանը մենք ձեզ հետ կստանանք մի փոքր ուշ երրորդ գլխի էջերում։ Իսկ այս պահին Տեր Քրիստոսն ինքը սկսեց պատասխանել Արջունայի այն մտահոգությանը, որ Արջունան ինքը մտածում էր, թե եթե ինքը մասնակցի պատերազմին և ստիպված լինի ուրեմն մեծ սպանդ կազմակերպել, ապա գործընթացը ինքը կգնա այնտեղ, որ արիական քաղաքակրթությունը կկործնի, իսպար կկործնի երջանիկ հասարակություն կառուցելու հնարավորությունը, ինչու, որովհետև պատերազմը ինքը մեկ բազմիցս դա արդեն քննարկել ենք, քաղաքացիական էր, և դա նշանակում էր, որ մի արիացին պետք է տարապանք պատճառի մյուս արիացուն, և թե այդ իրավիճակից արիացիները իրենք ինչպես կսկսեին իրար վերաբերվել, մանավանդ կանայք, որոնք իրենք ունեն էմոցիոնալ հիմք, հա, դա իրականում ոչ մեկ չէր կարող գուշակել։ Տեր Քրիստոսն ինքը բացատրեց մի պարզ բան, առաջինը դա նա էր, որ ինքը փորձեց Արջունային հիշեցնել, որ իրական հոգևոր ճանապարհը նախատեսված է հոգու շահերի համար, իրական հոգևոր ճանապարհը ինքը նախատեսված է նրա համար, որպեսզի ազնվորությունը ինքը անցնի այդ ճանապարհը և վերադառնա հոգևոր աշխարհ։ Այդ տեսանկյունից ուրեմն շատ կարևոր է, որպեսի հոգևոր դաշտում ազնվորությունները իրենք զբաղվեն կրոնի, այսինքն հոգևոր կյանքի էությամբ։ Իսկ հոգևոր կյանքի էությունը, դա գիտակցությունը մաքրագործելու գործընթացն է, մինչև այն պահը, երբ որ կենդանիակը ինքը այնքան կմաքրագործվի, որ կվերականգնի իրա այդ հոգևոր բնությունը ընկալելու հնարավորությունը։ Եվ այսպես ինչպես մենք տեսանք, Տեր Քրիստոսն ինքը առաջ քաշեց այն գաղափարը, որ ամեն մի ազնվորություն նյութական աշխարհում, որը որ ծնվում է, երջանկության թեման դեռ չի քննարկվել, այն կքննարկվի հաջորդ գլխում, այս գլխում Տեր Քրիստոսն ինքը քննարկեց միայն պարտականությունների խնդիրը։ Եվ խոսակցությունը գնաց այնպես, որ առաջինը կախված մարդու ծնունդից կամ ազնվորությունը ինքը ունի ինչ-որ մի հասարակական դիրք։ Արիացիներն իրենք ասում էին, որ մարդկային հասարակությունը բաժանվում է 4 ուրեմն շերտերի, հա, առաջին շերտը դա սովորական քաղաքացիներն են, որոնք իրենք ուրեմն բան են անում, ասեք, որոնք իրենք ուրեմն բանվոր գյուղացի դասակարգն է դա, որտեղ բարձրագույն տեղն են գրավում վարպետները, այսինքն նրանք, ովքեր որ բարձր որակավորում ունեն ուրեմն բանվորի աշխատանքի մեջ, հաջորդը դա արտադրող առևտրականներն են, որոնք իրենք էլ իրենց հերթին դա ուրեմն այն բանն է, այն ճյուղ, այն շերտն է, որտեղ սովորական վաճառողից մինչև ալիգարխ, այս ազնվորությունները իրենք պատասխանատվություն են տալիս կամ իրենց պարտականությունների մեջ է մտնում ապահովել հասարակության բարգավաճությունը, այսինքն հարստությունը։
Երրորդ շերտը դա իշխանավորներն են եւ զինվորական, ուրեմն դասակարգը։ Այս շերտի ներկայացուցիչները իրենք պատասխան են տալիս երկրի ներսում արդարության համար, երկրից դուրս անվտանգության համար։ Այսպես կոչված իշխանավորները իրենք պատասխան են տալիս երկրի ներսում նորեման արդարության համար, իսկ զինվորականները պատասխան են տալիս երկրից դուրս անվտանգության համար, այսինքն պաշտպանության համար։ Վերջի խավը դա մտավորականների խավն է, հիմնականում դա հոգևորականների խավն էր արիական քաղաքակրթության մեջ, բայց ընդհանուր առմամբ դա մտավորականների խավն էր։ Մտավորականները իրենք պարտականություն ունեն հասարակությանը հրամցնել այնպիսի գաղափարախոսություն, որի իրականացումը հաշվի կառնի բոլոր շերտերի շահերը և կապահովի մարդու երջանիկ կյանքը։ Արդյունքներ իրենք պնդում էին, ինչպես մենք ձեզ հետ արդեն քննարկել ենք, որ մարդը ինքը ուրեմն կարող է ինքը ուրեմն ձեռնարկել այդպիսի օրենքներ, որի հետևանքով ըստ իրեն, ինչպես իրեն է թվում, հասարակությունը ինքը կլինի երջանիկ, հա՞։ Եվ ինչպես մենք տեսանք, ուրեմն այդ նույն օրենքները, արդարության և երջանկության հասնելու օրենքները կարող են մարդկային հասարակությանը տալ ինքը գերակույն աստծո անձնավորությունը։ Եվ երբ որ դա անում է գերագույն աստծո անձնավորությունը, ապա այդ պարագայում մենք ստանում ենք ռեալ երջանիկ հասարակություն։ Տեսի Քրիստոսն ինքը առաջ քաշեց այն գաղափարը, որ երբ որ ազդավորում, որ առաջ երթին, ինչպես է կենթանեակը, եթե արդեն պարտականությունը կարևոր է, ապա ինչպես է կենթանեակը ընդհանրապես հասկանում, թե որն է իր պարտականությունը։ Իրականում արական քաղաքակրթության մեջ այդ հարցի պատասխանը տալիս էին հոգևորականները, հա՞, տալիս էին հոգևորականները, եւ օգնում էին ամեն մի անձնավորությանը գիտակցել, թե որն է իր այս կյանքում ուրեմն նախասահմանումը։ Եվ համապատասխան այդ նախասահմանման անձնավորությունը ինքը գործողություններ էր ծավալում։ Հիմա, եվ Տեսի Քրիստոսն ինքը բացատրեց, որ գործողությունների մեջ չի, որ պարունակվում է տառապանք, այսինքն այն հանգամանքը, որ Արջունան ինքը անհանգիստ էր, որ հիմա ինքը, այսպես էլ թվացող, պետք է իշխանության համար կռիվ տա իր եղբոր հետ, եւ Արջունան ինքը ինչ էր ասում, ինքը ասում էր, ես չեմ ուզում այդպիսի օրինակ ծառայեմ, հա, որովհետեւ եթե ես այդպիսի օրինակ ծառայեցի, ես կգնամ դժոխք, իսկ ես չեմ ուզում հայտնվել դժոխքում, որովհետև հավերժոքի եմ, կոպիտ ասած, և նախատեսված եմ երանության համար։ Տեսի Քրիստոսն ինքը ասեց, այո, դու իրավացի ես, անձնավորությունը ինքը պետք է պատասխանատվության զգացում ունենա, ինքը անպայման պետք է գիտակցի, թե իր պարտականությունները այս մարմնի մեջ ինչում են կայանում ամեն մի կյանքում, հա, և երբ որ ինքը դա գիտակցում է, ապա ինքը անկախ նրանից, թե կստանա հաջողություն, թե պարտություն, կստանա փառք, թե խայտառակություն, ինչ ուզում է ստանա ինքը պարտականություն կատարելու դիմաց, ինքը պետք է շարունակի մնալ իր պարտականությունները կատարելու մեջ։ Արտաքինից առաջին հայացքից այս գաղափարը թվում է անարդար։ Բայց մենք ձեզ հետ փորձեցինք քննարկել Տեսի Քրիշնայի տրամաբանությունը, այսինքն ինչումն է խնդիրը։ Նյութական աշխարհում հանդիպում են, հա, այն որ մենք ինչ-որ մեկի մոտ ծնվեցինք, սա հանդիպում է, չէ՞, և այդ հանդիպումը ինքը կոչվում է ծնողական հարաբերություն։ Հետագայում մեծացանք, ունեցանք ընկերներ, սա հանդիպում է, ունեցանք, ասենք, ամուսին, կին, սա հանդիպում է, չէ՞, ուրեմն ազնվորությունը ինքը բոլոր հանդիպումների մեջ
պետք է գիտակցի, որ այդ հանդիպումները կենդանիակների հետ իրենք պատահական չեն։ Եվ կախված նրանից, թե ինքը ինչ մարմնում է գտնվում, կնոջ թե տղամարդու, կախված նրանից, թե ինքը որ շերտում է ծնվել այդ չորս սխավերի մեջ, հա, ուրեմն որոշվում է նրա պարտականությունները։ Եվ ամեն մի մարդ այդ պարագայում, որը գալիս է մեր կյանք, հա, ինքը գալիս է մեզ հատուցելու մեր անցյալ կյանքերում գործած կամ լավ կամ վատ արարքների դիմաց։ Ուրեմն այստեղ երբեք չպետք է մոռանանք, որ միշտ քննարկվում են նաև լավը։ Միայն վատը չի, որև որ նրանք մենք ասում ենք կարմա, և մարդիկ, ովքեր դե հիմա դա շատ են այդ բառը օգտագործում, չէ՞։ Եվ մարդիկ, ովքեր իրանք այդքան էլ քաջատեղյակ չեն գաղափարախոսությունից, իրանք այդպիսի մի պարզ հասկացողություն են զարգացնում, որ եթե խոսքը գնում է կարմայի մասին, ապա դա անպայման վատ արդյունքներն են։ Բայց ինքը կարմա նշանակում է ուղղակի գործողություններ, որոնք պտուղ են բերում։ Դե լավ, թե վատ, դա լրիվ ուրիշ խնդիր է։ Եվ ուրեմն ամեն մի ազնվորություն, թե ինքը ում մոտ է ծնվել, ինչպիսի կենդանիակների է հանդիպում, հա, կամ ասենք հիմա կոնկրետ Արջունայի դեպքում, երբ որ Արջունան ինքը հանդիպել է Դուրյոթանային, որը ինքը փորձ է կատարում աղավաղել կրոնական դաշտը, չէ, և Արջունան ինքը, դեպի Քրիշտան ինքը դա էր բացատրում Արջունային, որ այն զիվոր դուք բանդարներով դուք ունեք զիվորական այն ձիրքը, որով կարող եք Դուրյոթանային հաղթել, որտև թեկուս և ինքը արատավոր անձնավորություն է, բայց առաջին հերթին ինքը համուտ զորավար է, որովհետև ինքը և դուք նույն ուսուցչի մոտ եք սովորել ռազմական արվեստը, և ինքը նույնքան հզոր է, ինչքան և դուք, հա, հիմա, և երկրորդը կայանում էր նրանում, որ խդիրը միայն ուրեմն հզորության մեջ չի, ինքը շատ բան խորամանկ ազնվորություն է, հա, և իրեն հաղթելը այդքան հեշտ չի, բայց իրադրությունը ինքն է բերել պատերազմի, դա քոնտրությունը չի եղել, և ուստի ոչ մեկ քեզ չի կարող մեղադրել, և դու ուղակի պետք է մտածես այդպես, որ եթե դու ռազմիկ ես, որը ունի գերբնական հզորություն, որի մականունն է անհաղթելի, հա, ուրեմն դա նշանակում է, որ երբ որ հայտնվում է ագրեսիվ և շատ հզոր թշնամի կրոնական դաշտի համար, ապա ես գերագույն Աստծո ազնվորությունս հենց քեզ եմ օգտագործելու այդ վտանգից կրոնական դաշտը պաշտպանելու համար։ Եվ եթե դու հրաժարվում ես քո պարտականությունները կատարելուց, ինչպես դու ասեցիր, ես ավելի լավ է գնամ անտառ և ապրեմ հրաժարվածի կյանքով, հա, այ եթե դու այդպես անես, իսկ ինչ է լինելու այդ դեպքում, ինչ է Դուրյոթանան ինքը այնպիսի պայմաններ է ստեղծելու, որ կանայք լավ երեխաներ են ունենալու, ոչ, որովհետև Դուրյոթանան ինքը կրոնի ընդամենը ծիսակատարություններն է ընդունում, բայց իրականում ինքը նյութապաշտ է, և ինքը ոչ մի աստվածային գիտակցություն չունի, իսկ դա նշանակում է, որ ինքը խոչընդոտելու է, եթե ինքը դարձավ արքա, ինքը խոչընդոտելու է, ուրեմն բան հասարակության հոգևոր առաջընթացը։ Եվ այդ իսկ դա նշանակում է, որ մենք այլևս կրոնական դաշտ չեն կարող համարվել։ Այհիմա դու էստեղ ինչ ես խոսում, այս ամեն ինչը հաշվի առնելով, հա, և Տեսի Քրիշտան ինքը շարունակեց այդ գաղափարը, որ ասենք, եթե ազնվորությունը ինքը հաստատված է լինում իր պարտականությունների մեջ, հիմա կա հաջորդ խնդիրը, թե այդ պարտականությունները ընդհանրապես ով տվեց, ուղղակի մարդկային հասարակությունը ըստ իր ավանդույթների, թե գերագույն Աստծո ազնվորությունը։
Եվ Տեր Քրիստոսն ինքը այդպիսի գաղափար չէ առաջ քաշեց, որ իրականում, ասենք, դու քո բանականությամբ պետք է կապված լինես իմ հետ. Ինչ է նշանակում բանականությամբ կապված? Մենք դա ձեզ հետ քննարկեցինք անցյալ անգամներում, ուրեմն բանականության ֆունկցիաներն են. Ճիշտ հասկացողություն, սխալ հասկացողություն, կասկածներ, հա, հիշողություն և կուն, այսինքն հանգստանալու հնարավորություն, հա, հիմա տեսեք, այսինքն, երբ որ Տեր Քրիստոսն ինքը ասում է, նա որ բանականությամբ ինձ հետ է կապված, դա նշանակում է, որ որպես իր համար խորհրդատու, որպես իր համար ուղեցույց, թե կոնկրետ ինչ է պետք անել, այդպիսի ազնվորությունը ինքը ընդունում է իրեն որպես հեղինակություն Գերագույն Աստծո ազնվորությանը։ Եվ մենք ձեզ հետ քննարկեցինք մի շատ կարևոր հարց, որտեղ փաստացի ստացանք այդպիսի իրավիճակ, որ ազնվորությունը կամ հոգևոր մարդը ինքը կարող է կիրառել, կարող է օգտագործել, կարող է կատարել, կներեք, իր պարտականությունները և ստանալ վատ արդյունք, և դա Աստծո հետ սովորաբար կապ չունի, դա կենդանիակների ազատ կանքն է։ Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը կենդանիակներին տվել է ազատ կանքի իրավունք, այսինքն վերաբերվելու ազատության իրավունք, չէ՞։ Եվ այստեղ տեսեք, օրինակ, եթե մի կենդանիակը ինքը այնպես է վերաբերվում մի ուրիշ կենդանիակի, որ դրա արդյունքում այդ կենդանիակը ինքը տառապում է, Գերագույն Աստծո ազնվորությունը այդտեղ ոչ մի կապ չունի, հա՞։ Եվ ինքը հենց դա էր ուզում հասկացներ, որ Դուրյոդանան ինքն է եկել այստեղ պատերազմով, և հիմա հաշվի առնելով հոգու գաղափարը, հոգևոր ճանապարհի գաղափարը, Գերագույն Աստծո ազնվորության գաղափարը, հա, մենք կարող ենք թույլ տալ, որ Դուրյոդանան ինքը մեզ հաղթի և քրոնը դառնալ ձևական։ Այ, ես քեզ հարց եմ տալիս, ասում էր փաստացի Քրիստոսն, հա, և մենք տեսնում ենք, որ ինքը Արջունայի հետ քննարկեց պարտականությունների գաղափարը, իսկ հետո ինքը խոսեց նրա մասին, որ երբ որ ազնվորությունը ինքը իր պարտականությունների հանդեպ կապվածություն է դրսևորում, դա ուրեմն խոսում է նրա մասին, որ ազնվորության բանականությունը միշտ հաշվի է նստում Գերագույն Աստծո ազնվորության կարծիքի հետ։ Որտեղից է ինքը այդ կարծիքը իմանում, ուրեմն թե ինքը որտեղից է այդ կարծիքը իմանում, դա կախված է իրա հոգևոր մակարդակից։ Եթե դա, մենք խոսացել ենք արդեն դրա մասին, որ արիացիների կրոնը ինքը 4 փուլից էր բաղկացած, չէ, և եթե դա առաջի փուլի ներկայացուցիչն էր, չէ, ապա ինքը իմանում էր, թե Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը ինչ կարծիքի է Սուրբ գրվածքներից։ Ինչու՞, որովհետև այդ պարագայում ինքը դեռ ոչ իմաստություն ունի, ոչ գերհոգու հետ կապ ունի հաստատված, հա, ոչ իրեն է գիտակցում որպես հոգի, ոչ էլ Աստծուն և հոգևոր աշխարհի հետ կապ ունի, հասկանում ենք, ուրեմն դրա համար այ առաջի բանում ինքը, այ թե Գերագույն Աստծո ազնվորության կանքը ինչու մեր կայանում, ինքը դա հասկանում է Սուրբ գրվածքների միջոցով, որտեղ Գերագույն Աստծո ազնվորությունը, օրինակ հիմա Բագավադ Գիտայում, մենք ձեզ հետ կտեսնենք, թե ինչպիսի մանրամասնությամբ Գերագույն Աստծո ազնվորությունը կքննարկի բոլոր թեմաները հոգևոր, հասկանում եք, հիմա տեսեք, երկրորդ փուլի համար, չէ, որը բերում էր ազատագրման, մենք ասում ենք, որ այդեղ կենդանիակը ինքը իմաստություն է ձեռք բերում, այն որ խոսացվում է իմաստության մասին, դա նշանակում է որոշակի ինքնուրույնություն, այսինքն կենդանիակը ինքը սկզբում, այն սկզբում բոլորը սկսում են առաջի ետապից, այդ առաջի ետապում, չ
չէ՞, ազնվորությունը ինքը ընդունում է բարոյականության օրենքները, կատարում է կրոնական ծիսակատարությունները եւ այլն, եւ այլն, հա, որպեսզի կարողանա լինի երջանիկ եւ պաշտպանված նյութական աշխարհում։ Եվ այդ ժամանակ ինքը ճիշտ գործողություններ է անում, այսինքն ճիշտ պարտականություններ է կատարում համապատասխան սուրբ գրվածքների։ Հիմա, ով է իմաստունը։ Իմաստունը դա այն ազնվորությունն է, ով արդեն ինքնորոշություն ունի։ Այսինքն ինքը արդեն այդ առաջի փուլում այնքան է սուրբ գրվածքները ուսումնասիրել, որ գելագույն ազնվորության կարծիքը ցանկացած երևույթի համար կոպիտ ասած արդեն անգիր գիտի, հա, եւ այդ պատճառով ինքը իմաստուն է, որտեղ ճանաչում է, ինքը իրանով է ճանաչում, առանց ոչ մի օգնության սուրբ գրվածքների կամ եսիմում։ Չէ, եւ այդտեղ ազնվորությունը ինքը ձեռք է բերում իմաստություն, որը իրան վերջնականում բերում է ազատագրման։ Ինչ է նշանակում իմաստություն։ Դա նշանակում է, որ ազնվորությունը իր սեփական բանականության ուժի շնորհիվ, հա, ուրեմն սկզբից հասկանում է գերագույն աստու ազնվորության դիրքը, հետո ուրեմն մտորումներ է կատարում այս նյութական աշխարհի շուրջ, չէ, եւ ճիշտ գնահատական է տալի նյութական աշխարհին։ Եվ ձերքի այ դա արվում է իմաստության հաշվին։ Տեսեք, ինքը արդեն անկախ է, այսինքն ինքը իրանով իր սեփական իմաստության հաշվին կարողանում է ինչ որ ճիշտ գնահատականներ տալ նյութական աշխարհին։ Երրորդ փուլի համար, որտեղ կենդանիակը ինքը իրականացնում է գերագույն աստու ազնվորության գերհոգու ասպեկտը, այն գերագույն աստու ազնվորության այն ասպեկտը, այսինքն այն մարմնավորումը, որով գերագույն աստու ազնվորությունը իրականացնում է նյութական աշխարհում ապրող կենդանի էակների վերահսկումը կամ կոնտրոլը։ Հասկանում եք, եւ երբ որ ազնվորությունը ինքը կապ է հաստատում գերագույն աստու ազնվորության հետ, եթե իրան պետք է ինչ-որ մի բան հասկանալ, իսկ գերհոգին դա կարելի ասել դիզելական գիտելիքի բանն է, ի՞նչ են ցերեկ բառը, շտեմարանը, հա՞, եւ մենք պետք է հասկանանք, որ այս պարագայում արդեն ազնվորությունը ինքը ոչ թե իր իմաստության հաշվին է ինչ որ հասկացողություն զարգացնում, թե որն է ճիշտ գործողությունը, որը սխալ, այլ ինքը այդ նույն իմաստությունը, թե ինչպես է պետք վարվել, ձեռք է բերում նրա հաշվին, որ արդեն կապ ունի գերագույն աստու ազնվորության հետ եւ անմիջապես իրանից է ստանում, հարց-պատասխան ձևով իրանից է ստանում, թե իր համար այս պահին ճիշտ պահվածքը որն է, թե ինքը այս պահին ինչ պիտի անի, որ գերագույն աստու ազնվորությունը մնա բավարարված։ Կներեք, ճնշումս է մի քիչ տատավում, հասկանում եք սիրելիներս, չէ՞։ Հիմա, ուրեմն, եւ վերջնականում, վերջի փուլում կենդանիակը ինքը ստանում է մուտք, հա, այսինքն իր մեդիտացիաների մեջ ինքը մուտք է ստանում դեպի հոգևոր աշխարհ։ Այն, որ ինքը մտնում է մեդիտացիաների մեջ, ինքը անմիջապես կապվում է հոգևոր աշխարհի հետ եւ տեսնում է այդ աշխարհը։ Չէ, հիմա տեսեք, այ իր տեսակյունը որն է։ Ինքը բոլոր հոգիներին տեսնում է հոգևոր աշխարհում, հա, ինքը գիտակցում է, թե որ կենդանիակը ինքը ընդհանրապես ինչ դիրք ունի հոգևոր աշխարհում, եւ ընդհանրապես պրոբլեմ չի տեսնում, որտեւ վերջնականում ինքը հասկանում է, որ բոլոր այն ամեն ինչ, ինչ որ կենդանիակները այսքան լուրջ են ընդունում նյութական աշխարհում, ընդամենը պատրանք է։ Իսկ կենդանիակի իրական մարմինը հենց այս պահին ուղղակի անշարժ միտեղ նստած խորասուզված իր մեջ ինչ որ բաներ է պատկերացնում։ Հասկանում եք։ Եվ հիմա տեսեք, ուրեմն այս ամեն ինչով, այս մեթոդներով ազնվորությունը ինքը կարողանում է ընկալել, թե ինչ պարտականություն ինքը ունի։
Subgrvaski միջոցով, սեփական իմաստության միջոցով, գերհոգու հետ կոնտակտի միջոցով եւ ուրեմն հոգեվոր աշխարհը գիտակցելու միջոցով։ Սա է մեթոդները, 4 մեթոդ։ Իմանալու թե կոնկրետ ես, կոնկրետ ինձանից գերագույն աստուածաբանությունը ինչ է սպասում։ Ու ես նորից եմ կրկնում, որ այդ խնդիրը մենք ձեզ հետ մանրամասը կքննարկենք երրորդ գլխում, որը ինքը հենց այդ ճեսել կկոչվի կարմա յոգա։ Այսինքն գործողություններ, որոնք կապված են գերակույն աստուածաբանության հետ։ Հիմա հաջորդ գաղափարը, որ Տեր Քրիստոսն ինքը առաջ քաշեց, դա նա էր, որ այո, նյութական աշխարհում առանց բռնության չի ստացվում։ Ամբողջ խնդիրը գնում է միայն նրա շուրջ, թե որտեղ մենք կարող ենք, ուրեմն որտեղ է ճիշտ կիրառել բռնությունը։ Հասկանում եք, իսկ առանց բռնության ինքը չի ստացվում, առանց ուժի կամ գործածման կամ սպառնալիքի նյութական աշխարհում շատ հաճախ ոչ մի արդյունքի հասնել չի լինում։ Եվ մենք տեսնում ենք, թե Տեր Քրիստոսն ինքը իրականում ինչքան պրագմատիկ է, չէ՞, այսինքն այո, տառապանքից հենց այնպես բան ազատվել չի լինում։ Այդ որն է այն մանալին, որպեսզի ազնվորությունը ինքը հասկանա, որ ինքը հաստատված է իր ճիշտ պարտականությունների մեջ։ Այդ պարտականությունները իրենք նկարագրված են Սուրբ գրվածքում, օրինակ արիացիների բանը Շրիմադ Բագավատամ Սուրբ գրվածքում, որը ինքը արդեն իսկ նկարագրում է այդ Աստծո հանդեպ մաքուր սիրով, այդ բոլոր Աստծո հետ հարաբերությունների, հոգևոր աշխարհում տարբեր ռեգիոններում կենդանիակների դիրքի փոխազդեցության եւ այլ մասին, չէ՞։ Ուրեմն, սիրելիներս, հա, այդ գրվածքները ուսումնասիրելով կենդանիակը ինքը գալիս է մի պարզ հասկացողության։ Դա նա է, որ կենդանիակը ինքը միշտ գործում է։ Եվ եթե մենք ունենք արժեքային համակարգ, ապա կիրառելով այդ արժեքային համակարգը կենդանիակների վրա, մենք կարող ենք հասկանալ այդ կենդանիակների հանդեպ մենք ինչ պարտականություն ունենք։ Ինչու համար է դա այդքան կարևոր։ Դա կարևոր է այն պատճառով, որ գերագույն աստուածաբանությունը ինքը նյութական աշխարհում ինչ-որ բաներ պիտի հատուցի կենդանիակներին։ Նորից եմ կրկնում, ոչ միայն վատը, եւ լավը, եւ վատը։ Հիմա ինչպես դա ինքը պիտի իրականացնի։ Ինքը իրականացնում է այդպես։ Մի հատ օրինակի վրա այսպես անցնենք, որպեսզի հասկացի ինչի մասն է խոսքը։ Ասենք հիմա այս պահին, չէ, ենթադրենք, ես կանացի օրինակ բերեմ, ենթադրենք ինչ-որ մի կենդանիակ ինքը արժանացել է նրան, որ պիտի ծնվի տղամարդու մարմնում, և այդ տղամարդու մարմնի մեջ ինքը արժանացել է նրան, որ իր կինը պետք է կատարյալ կին լինի։ Հիմա ենթադրենք, որ ես այդ կինն եմ։ Հասկանում եք, ինչ է ուզում ասի Տեր Քրիստոսն, որ հիմա եթե կա այդ տղամարդը, որը ինքը լավ կնոջ է արժանի, և կա այս լավ կինը, ես ու միջոցով պիտի հատուցեմ այդ տղամարդուն, որ իրեն լավ կին տամ, որտև ինքը դրան արժանացել է, լավ կնոջով, չէ՞։ Այսինքն այն, որ դու քո պարտականությունների մեջ հաստատված ես, այդ տղամարդը, որը ինքը արժանացել է, որ իրան որակավորում ունեցող կին ծառայի, հա, ինքը կարող է գալ իմ կյանք, և օրինակ առաջի հայացքից իմ դուրը չգա, և ես հրաժարվեմ նրա հետ ամուսնանալուց։ Ինչ արեցի ես? Ես հնարավորություն չտվեցի, որպեսզի գերագույն աստուածաբանությունը այդ տղամարդուն տա այն, ինչի որ ինքը արժանի է, այսինքն ինքը մա պիտի գնա, հա, և մի ուրիշ վայրում փնտրի այդպիսի կին։
Հասկանում եք, իսկ եթե մենք հաստատված ենք լինում մեր պարտականությունների մեջ, չէ, ուրեմն ոչ մի պատահական մարդ մեր կյանք չի գալի, մեր կյանք գալիս են միայն անազնավորությունները, որոնք արժանացել են նրան, որ շփվեն մեր նմանի հետ, լավ կամ վատ իմաստով։ Սա էր Տեսի Քրիշնայի գլխավոր գաղափարը, որ դու չպետք է ողպաս, այն որ խոսքը գնում է հոգու փրկության մասին, դու չպետք է ողպաս նյութական ոչ մի սիտուացիայի հետ կապված, որտեղ դրանք ժամանակավոր, ուրեմն երևույթներ են, իսկ հավերժ հոգու համար ցանկացած ժամանակավոր երևույթ ինքը ավելնորդ է։ Արջունան ուշադիր լսում էր Տեսի Քրիշնային։ Ինքը հասկացավ, որ պարտականություններ կատարելու շնորհիվ մենք հնարավորություն ենք տալիս Գերագույն Աստուածաստավորությունը հատուցել ուրիշ կենդանիակների ըստ իրանց արժանիքների։ Եվ եթե մենք ինչ-որ մի շնոր ունենք, ապա բոլոր նրանք, ովքեր այդ շնորի կարիք ունեն, գալիս եւ հանդիպում են մեզ։ Եվ այդտեղ շատ կարևոր է, որպեսզի բռնության կամպանենտը ինքը չլինի։ Հիմա տեսեք, սիրելիներ, չէ՞, ուրեմն երբ որ անձնավորությունը ինքը այդ հոգեվիճակում է լինում, Տեսի Քրիշնան ինքը ասեց, նա ով իմ կամքով է սպանում, նա ով իմ կամքով է ներում, այսինքն նա ով ինչ-որ մի գործողություն իմ կամքով է կատարում, ուզում է ինքը գիտակցի, չի ուզում չգիտակցի, հա, բայց վերջնականում ինքը շատ մեծ արդյունք է ստանում ինձանից։ Հիմա ուրեմն Արջունան ինքը ուշադիր լսում էր Տեսի Քրիշնայի գաղափարները։ Եվ երբ որ Քրիշնան ինքը արտասանեց այդ վերջի տեքստը, չէ՞, որ դու ընդհանրապես մի մտահոգվի, որտեղ այո, նյութական աշխարհում առանց բռնության չի ստացվում, բայց եթե դու բռնություն ես գործադրում իմ կամքով, ոչ թե այսպես նստեցիր ու մտածեցիր, ասեցիր, սպասի, ինչ որ ես հայր է, իմ դուրը չեն գալիս, Ալլահ ուզում է, որ ես իրանց մորդ եմ, այս գործընթացի մասին չի խոսքը, հասկանում եք, դա կրոնը սեփական ատելությունները իրականացնելու կամ սեփական շահերը իրականացնելու միջոց է, ուրիշ ոչ մի բան։ Հիմա տեսեք, սիրելիներս, չէ՞, բայց այ իրականը ինքը այ դա է, գաղափարը դա է Քրիշնայի, որ այո, ինձ կարող է պետք է, որ կրոնական դաշտը պաշտպանելու համար պետք է մարդ, որը կարող է կրոնական դաշտի վրա հարձակվածին սպանի, ես դա ու միջոցով պետք է իրականացնեմ։ Եվ Արջունան ինքը լսում էր, ուշադիր լսում էր, թե Տեսի Քրիշնան ինքը ինչ է ասելու։ Եվ Տեսի Քրիշնան ինքը ասեց, որ եթե դու չես ուզում տարապես, դա նշանակում է, որ դու պետք է ճիշտ գործողություններ կատարես, իսկ ճիշտ են այն գործողությունները, որը ես եմ թելադրում։ Ինչու, որտեղ ես կատարել անձնավորություն եմ, ես ամեն ինչ գիտեմ, այ հնարավոր չի էլի ճիշտ եզրակացության գալ, եթե ինչ-որ բան կա, որը դու չգիտես, հա, իսկ բոլոր կենդանիակները ինչ-որ մի բան կա, որ իրանք չգիտեն, չէ, իսկ Գերագույն Աստուածաստավորությունը ինքը գիտի ամեն ինչ, եւ դրա համար երբ որ ինքը հաս այդ գաղափարին է գալի, որ նյութական աշխարհում ինչ-որ մեկը ուղակի պիտի վերանա, որպեսի ինչ-որ մի շատ լավ բան կարողանա տեղի ունենալ, չէ, դա ոչ դաժանություն է, ոչ էլ դրա պատճառով կարելի է գնալ դժողք, որտեղ իրականում այդ պահին դու Գերագույն Աստուածաստավորության կանքն ես կատարում։ Իսկ ո՞րն է Գերագույն Աստուածաստավորության կանքը, ոսկին ինքը նստել է և որևից է Սուրբ գրվածքում ընդհանրապես այդպիսի հայտարարություն է արել, որ գիտեք, կրոնական մարդիկ, ես մեծ հաճույք եմ ստանում, երբ որ դուք իրար մորթում եք,
Եվ դրա համար ես մեր աշխարհում տվել եմ տարբեր սուրբ գրվածքներ, որպիսի դրա հիմքի վրա դուք իրար ատեք։ Հա, այդ որտեղ մեր իրականությունը ինքը դրա մասին է խոսում։ Այնինչ մենք անում ենք, խոսում է նրա մասին, որ ոնց որ թե գերակույն աստու ազնվորությունը այդպիսի բան է մեզ ասել։ Չէ, բայց ուղղակի հակառակը, գերակույն աստու ազնվորությունը միշտ սեր է քարոզում։ Հասկանում եք։ Հիմա տեսեք սիրելիներս, ուրեմն Արտյունն ինքը ուշադիր լսում էր այդ գաղափարները, որոնք Տեր-Շիկրիշտան ինքը առաջ քաշեց։ Եվ այսօրվա տեքստով Արտյունն ինքը ընդհատեց Քրիշտային։ Ինչ ասեց Արտյունն։ Բագավադ գիտա, երկրորդ գլուխ, տեքստ 54։ Արտյունն հարցրեց. Ով Քրիշտը։ Ինչպես ճանաչել նրան, ում բանականությունը խորացած է վերանցականության մեջ։ Ինչի մասին է նա խոսում, ինչպես է նա նստում և ինչպես քայլում։ Ուրեմն ինքը այս տեքստը ինքը բավականին հետաքրքիր տեքստ է, հա։ Այսինքն Արջունան մինչև այս պահը լսում էր, թե Տեր-Շիկրիշտան ինքը ինչ գաղափարներ է առաջ քաշում, և ինքը հասկացավ մի հատ շատ պարզ բան։ Այմա այս պահին, իրականում այս տեքստով Արտյունն ինքը արդեն Տեր-Շիկրիշտային ցույց է տալի, որ ես քեզ հասկացա և անպայման կրվելու եմ, բայց լիքը ազնվորություններ են լինելու, ովքեր քննարկելու են և մեր այս խոսակցությունը, և այս իրադարձությունները, և այդ դա անելու ժամանակ այդ ազնվորությունները չեն կարողանալու ճիշտ գնահատել ինձ, որպեսզի սխալ օրինակ չվերցնեն ինձանից։ Հա, այսինքն տեսեք, և Արտյունն երբ որ ինքը լսում էր Քրիշտային, ինքը իր հարցը դա էր նշանակում, որ ինքը տեսավ, սա շատ կարևոր դրպություն է, ինքը տեսավ, որ սովորական կենդանի էակը, որը ինքը երեք գոյավիճակներից մեկի կամ բոլորի ազդեցության տակ գոյատևում է նյութական աշխարհում, իր գործողություններով կարող է ընդհանրապես չտարբերվի վերանցական ազդավորությունից։ Այսինքն տրասենդենտալ, ովքեր որ չեն հասկանում վերանցական բառը։ Հասկանում եք, այսինքն Քրիշտան ինքը ասեց, այո, կան ազնվորություններ, որոնք գործում են և այդ գործողությունների մեջ կամ մեղք և իրանք այո կարող են գնալ դժոխք։ Եվ կան ազնվորություններ, որոնք իրենք գործում են, բայց որովհետև իրանք իմ կամքն են կատարում, իրենք իրենց վրա ոչ մի մեղք չեն վերցնում։ Եվ ոչ մի դժողքի մասին էլ ոչ մի խոսք չի կարող լինել։ Այմենք այս թեմաները երրորդ գլխում ավելի մանրամասը կքննարկենք, չէ՞։ Ուրեմն հիմա այս պահին, չէ՞, Տեր-Շիկրիշտան ինքը սկզբում առաջ քաշեց կենդանիակի հոգևոր անհատականության այդ աշխուժ բնություն ունեցող գաղափարը, չէ՞։ Մյուս կողմից մենք կարողանում ենք հասկանալ, որ նյութական աշխարհը ինքը շատ խճճված բնություն ունի։ Մյուս կողմից Տեր-Շիկրիշտան ինքը մի թեթև արդեն մատնանշեց, որ ինքը համարում, ոչ թե ինքը համարում, այլ որ ինքը գիտի, հա, որ կենդանիակները նյութական աշխարհում իրանք պայմանավորված են երեք գոյավիճակների միջոցով։ Մենք ամբողջական դա թվարկում ենք տգիտության կամ թշնամանքի գոյավիճակ, կրքերի կամ կապվածությունների գոյավիճակ և բանը գիտելիքի կամ առաքինության գոյավիճակ, չէ՞։
Եվ այս երեք գոյավիճակները կախված նրանից թե ազնվորության, ազնվորբանը, գիտակցությունը, որ ուրեմն գոյավիճակի ազդեցության տակ է ընկնում, չէ, եւ այլն։ Այսինքն այդ բաները, որ այդ երեք գոյավիճակների տեսությունը, չէ, ինքը ավելի շատ է խճճում նյութական աշխարհը, չէ։ Այսինքն մի կողմից կենդանիակը ինքը աշխուժը և չի կարող չգործել, մյուս կողմից նյութական աշխարհը ինքը էպիսին է, որ սենց կոպիտ ասած մատդ էլ շարժես, ինչ-որ մի հատ պատասխանատվություն է այդտեղ դուրս գալիս, չէ, և դու այդտեղ ես խճճվում, այն մյուս կողմից էլ մտնում են նյութական աշխարհի երեք գոյավիճակների օրենքները, և մի հատ էլ այստեղ, մի հատ էլ դրա մեջ ես խճճվում, չէ։ Հիմա, և ուրեմն քննարկվեց այն թեման, որ պարտականություններ կատարելու, այսինքն առաքինությունը, առաքինությունն է միայն տալիս կենդանիակին, ուրեմն այդ այնպիսի վայելք, որի համար հետո պատասխան տալ պետք չի, որտեվ երթագիտության և կրքերի գոյավիճակների մեջ ազնվորությունը ինքը այնպես է իրականացնում, որտեվ ինչպես է, չէ, կենդանիակ ինքը երջանի կեսկում իրան, և որ ինքը կարող է բան անել, չէ, կատարել իր ցանկությունները, չէ, և եթե ինքը կարողանում է իր ցանկությունները կատարելու, ինքը բացարձակ երանություն է զգում այդ ընթացքում։ Հիմա, և եթե կենդանիակը ինքը չի կարողանում իր ցանկությունները կատարել, չէ, ապա այդ դեպքում ինքը կարող է թշնամանալ ուրիշ կենդանիակների հետ, կարող է մրցակցության մեջ մտնել, որպիսի հաղթի, չէ, և դա, ասես, մի հատ դապանիցելն է էլի, նորից ինչ-որ մի հատ գործոն է, որի մեջ կենդանիակը ինքը կարող է շատ լուրջ խճճվել։ Հիմա, հաջորդ գաղափարը, որը արդեն հնչել է, դա կայանում է նրանում, որ գոյություն ունի վեդայական գրականություն, այդ վեդայական գրականությունը ինքը Վյասադև այ կողմից մեկ մակալատամով դա քննարկել ենք, գրանցվել է այդ երկու դարաշրջանների բանիների եզրագծին, հա, ուրեմն սկզբում, ինչպես մենք ձեզ հետ այն ժամանակ տեսանք, Վյասադև անդիկը գրանցեց 4 վեդաները, որոնք ապահովում են մարդու առաքինությունը և ցանկություններ կատարելու մեթոդների մաքրությունը և այլն, չէ։ Հետո ինքը գրանցեց Վեդանտա սուտրանները, կները, ուպանիշադները, որոնք իրենք ազնվորությանը բերում են ազատագրման, չէ։ Հետո գրանցեց Վեդանտա սուտրան, այսինքն և պուրանաները, որոնք արդեն իրանք վերաբերվում են նրան, որ կենդանիակը ինքը կարողանում է իրականացնել քեր հոգուն։ Հիմա վերջացնելով այդ աշխատանքը, ինչպես հիշում եք, Վյասադևան, եթե դիտում եք Բագավատամի բաները, մեր հանդիպումները, ապա այնտեղ նշվեց, չէ, որ երբ որ ինքը այդ գործընթացը ավարտեց, իսկ դա ամիջապես խոսում է նրա մասին, որ ինքը ինչ-որ մի բան ավարտի չի հասցրել։ Եվ որ ինքը մտավ մեդիտացիայի մեջ, որպեսզի ինքը հասկանա, թե այդ ինչն է, որ ինքը ավարտի չի հասցրել, դա եղավ այն, որ ինքը չի պատմել, չի ներկայացրել նախասկզբնական Գերագույն Աստծո ազնվորության մասին գիտելիքը։ Բագավատամի էջերում մենք դա քննարկում ենք, որ այդ դա, որ ինքը դա չի ներկայացրել, դա ոչ թե ինքը ինչ-որ միտումնավոր էր անում, այլ ուղղակի, երբ որ արիական քաղաքակրթություն է գործում, իրականում նախասկզբնական Գերագույն Աստծո ազնվորության գիտելիքը լինում է գաղտնի։ Սովորական մարդիկ իրենք երկրպագում են Աստծուն որպես արարիչ, այսինքն արիացիները իրանք ինչ գաղափար են առաջ քաշում, որ Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը կարող է բազմազան մարմնավորումներ տալ ըստ այն խնդիրի, որը պետք է կատարվի։ Այդ մարմնավորումների գաղափարը իրականում ինքը, ես միշտ ասել եմ, ասում եմ և ասելու եմ, եթե ենթադրենք, որ Աստված չկա, այն ազնվորությունը, ով գրանցել է վեդաները, դա
հոգեբանության տեսանկյունից ուղակի աննկարագրելի հանճար է։ Ուղակի աննկարագրելի հանճար եւ ահավոր գրագետ անստավորություն։ Տեսեք, օրինակ ասենք, չէ, մենք այդպիսի թեմաների շուրջ երբեք չենք մտածում։ Իսկ հիմա մի հատ պատկերացրեք, եկեք մի երկու րոպե այդ դրա մասին մտածենք, չէ՞։ Արաստեն իրենք ասում են գերագույն աստվածաստավորությունը ինքը առաջինն է իրականում, ում համար որ գոյություն ունի բազմազանությունը։ Այսինքն բազմազանությունը գոյություն չունի դրա համար, որ կենդանի ակները իրար մեջ, իրար վայելեն, աստված էլ այսպես նստի, նայի տեսնի, թե ում ինչ է պակասում վայելելու համար, և դա պակամ չտա։ Այդ ժամանակ գիրագույն աստվածաստավորության գոյությունը դառնում է սովորական կենդանի երկի գոյությունից ողորմելի, որովհետև կենդանի երկը իր գոյության ընթացքում 5 տեսակի հարաբերություններ ունի, իսկ գիրագույն աստվածաստավորությունը միայն ծառան էր։ Թեկուզ Հիսուսի գալուստը ինքը շատ մեծ փոփոխություններ մտցրեց դրա մեջ, չէ՞, որովհետև հայտարարվեց, որ ինքը Աստծո տղան է, իսկ եթե դա այդպես է, ուրեմն ինքն ըստինքյան նշանակում է, որ Աստված ունի կին, ասկիքը մենակ չի էլի, այդպես չի, որ Մարիա Մագդալենան ինքը միայն այստեղ, ուրեմն Սուրբ Հոգու ցղիացավ, ունեցավ Հիսուսին և դրանով ավարտվեց։ Եթե նա արդեն գիրագույն աստվածաստավորության կինն է, դա հավերժ է և անփոփոխ։ Հիմա տեսեք, այսինքն արիացիների առաջի գաղափարը կանում է նրանում, որ գլխավոր վայելողը բազմազանության մեջ դա գիրագույն աստվածաստավորությունն է։ Իրենք նկարագրում են, որ հոգևոր աշխարհում կա մոլորակ, որը ինքը գլխավոր մոլորակն է 7 հոգևոր աշխարհի, որտեղ ապրում է նախասկզբնական գերագույն աստվածաստավորությունը։ Ինչով են որոշվում նախասկզբնականը, թե նախասկզբնական չի։ Տեսեք, ինչքան գրագետ գաղափար է առաջ քաշվում։ Այսպիսի գաղափար է առաջ քաշվում, որ ամեն մի ազնվորություն ինքը ունի երկու պոտենցիա. Համայնք, հզորություն։ Մենք սա Բագավատամում մանրամասը քննարկել ենք, հիմա կրկնում եմ նրանց համար, ովքեր միայն Բագավատ Գիտա են լսում։ Եվ նախասկզբնական գերագույն աստվածաստավորությունը ինքը ամբողջ հմայքի և ամբողջ հզորության մարմնավորումն է։ Հիմա, և ինքը ապրում է այդ գլխավոր բոլորակի վրա, որտեղ իր մտերմիկ նվիրալների հետ վայելում է 5 տեսակի հարաբերություններ։ Դա աննույն հարաբերություններն են, որոնք գոյություն ունեն նյութական աշխարհում։ Արիացիները իրենք պնդում են, որ կառուցվածքի տեսանկյունից նյութական աշխարհը դա հոգևոր աշխարհի արտացոլանքն է։ Այստեղ ուրիշ է հոգեբանությունը։ Հոգևոր աշխարհում կենդանիակները իրենք հենված են մաքուր սիրո վրա, իսկ նյութական աշխարհում իրանք հենված են ատելությունների, կրքերի, նախանձի, ագահության և ճղայնության վրա։ Մեկ էլ տրպանքի ամենակարևորը մոռացա։ Հասկանում եք սիրելիներս։ Եվ, չէ, հիմա տեսեք, ուրեմն այդ կենդանիակները իրենք ապրում են գերագույն աստվածաստավորության հետ այդ մոլորակի վրա, և ընդեղ գերագույն աստվածաստավորությունը ինքը վայելում է իր երանությունով լի կյանքը։ Բայց հոգևոր աշխարհում հայտնվում են կենդանիակներ, որոնք իրենք չեն ուզում ապրել Աստծո հետ, անկախություն են ուզում Աստծուց։ Թե ինչի համար մենք դա ընթացքում մենք Բագավատամով դա այդ թեման քննարկել ենք, բայց նրանց համար, ովքեր որ Բագավատ Գիտան են միայն լսում, ես նորից առիթ կունենամ քննարկելու, բայց ոչ այստեղ, ոչ այս գլխում։ Ուրեմն, և այսպես ստեղծում են նյութական աշխարհը։ Հիմա
Այդ գիրագույն աստվածաստավորությունը արարեց նյութական աշխարհը եւ ուղարկեց այն կենդանիակներին, որոնք անկախություն են ուզում գիրագույն աստվածաստավորությունից, հա, ուղարկեց նյութական աշխարհը, ասեց այս ցասած է տարածք, ապրեք, ինչի համար որ ուզում եք առանց ինձ ապրելու, այ ապրեք, ինչ ուզում եք արեք, կոպիտ ասաց, ինչ նկար ենք մենք ստանում նյութական աշխարհում. Կենդանիակները, որոնք հենված են բոլոր այն տրամադրությունների վրա, որը ես մի փոքր առաջ թվարկեցի, չէ՞, այդ հիմքի վրա կենդանիակները սկսում են իրար տառապանք պատճառել, մեկ-մեկ անասելի տառապանքներ, չէ՞, լսեք, ասենք նույնիսկ մեր մոլորակի վրա մենք կարող ենք տեսնել, չէ՞, որ ամբողջ կենդանական աշխարհը, որ տակնո վրա անենք, մենք երբեք չենք հանդիպի այնպիսի վայրենություններ, ինչպիսի վայրենությունների, որ ընդունակ է մարդը և բուսականության, և կենդանիների, և նույնիսկ ինքը իր հանդեպ, չէ, հիմա տեսեք, և այդպես աշխարը լցվում է տառապանքով, յութական աշխարը, նրանք, ովքեր գիտակցում են, որ կա գերագույն աստվածաստավորություն, սկսում են իրա հետ կապել այդ երևույթը, որ կարելի է ինչ-որ մի միջոց գտնել, որպեսզի նյութական աշխարհում ապրել, բայց չտարապել և վայելել նյութական երջանկությունը։ Հիմա դուք մոտավորապես այ միատ ձեր աչքերը փակեք, պատկերացրեք տիեզերքները, թե ինչպիսի քանակությամբ կենդանիակներ են այդ տիեզերքներում ապրում, և պատկերացրեք, որ այդ բոլոր հոգիները իրանք ինչ-որ բան են խնդրում Աստծուց։ Հիմա ես հարց եմ տալի, եթե դա այն նույն Աստվածն է, որը ինքը այ հոգևոր աշխարհի գլխավոր մոլորակում իր մտերմիկ նվիրալների հետ վայելում է իր գույությունը, և 24 ժամ նյութական աշխարհի ապրողները աղոթում են իրեն, որ ինքը ուշադրություն դարձնի իրենց վրա, իրենց խնդիրների վրա, և պաշտպանի իրանց տառապանքից և տա երջանկություն, ասեց հարց եմ տալիս, գիրագույն աստվածաստավորությունը ժամանակ ունի անձնական կյանք ունենալու այդ դեպքում։ Ոչ, ինքը ժամանակ չունի, այստեղ է, որ արեացիներ իրեք ասում են, ոչ, ինքը ժամանակ ունի, որտև ինքը ամենակարող է, և երբ որ կա ինչ-որ մի խնդիր, որը կարող էր իրան իր ուշադրությունը շեղեր իր վայելքներից ինչ-որ մի հատ ուրիշ բանի վրա, ինքը այդ ուրիշ բանը անելու համար ուղակի մարմնավորում է տալի, որը նախատեսված է հենց այդ խնդրի համար։ Եվ երբ որ նյութական աշխարհը ինքը արարվում է, գիրագույն աստվածաստավորությունը ինքը հատուկ մարմնավորում է տալիս դա անելու համար։ Ես միշտ ասում եմ, մարդկանց թվում է, որ հնդիկները իրենք բազմաստվածության են խոնարհվում, բայց իրականում դա տենց չի, իրենք շատ լավ գիտեն, որ կա նախասկզբական գերագույն աստվածաստավորությունը, իսկ մնացած ամեն ինչը դա իրա մարմնավորումներն են, որոնք ըստ տեղի և պայմանների գալիս են ինչ-որ մի խնդիր լուծելու։ Տես չի Քրիշտան Բագավատ գիտայի էջերում դեռ կասի, որ ես գալիս եմ վերականգնելու կրոնը, պաշտպանելու սրբերին և պատժելու ագրեսիվ ատեիստերին, որոնք տառապանք են պատճառում սրբերին և հոգևոր մարդկանց։ Հա, հիմա ուրեմն այսքանը մենք ինչի համար ենք քննարկում, չէ՞, որ ասենք մենք պետք է հասկանանք, թե ինչպիսի կառուցվածք ունի ընդհանրապես հոգևոր աշխարհը, և ինչպիսի բնություն ունի գերագույն աստվածաստավորությունը, և ինչպես է ինքը իրականացնում իր կապը նյութական աշխարհի հետ։ Այն ինքը դա անում է այն մարմնավորման միջոցով, որը սովորական կորոնական մարդիկ իրենք կոչում են արարիչ։
Իսկ նախասկզբնական գերագույն աստու ազնվորությունը ինքը իր համար շարունակում է վայելել իր հոգևոր գոյությունը, չէ՞։ Հիմա տեսեք, հիմա այս պարագայում, չէ՞, ստեղծվել էր իրավիճակ, որտեղ հոգևոր դաշտը ինքը պետք է պաշտպանվեր։ Գերագույն աստու ազնվորությունը այդ պահին 5000 տարի առաջ երկու դարաշրջանների նախաշեմին, ուրեմն նաստիկ են, հա, եկել էր մի քանի խնդիրներ լուծելու համար։ Այդ խնդիրները մենք կամաս-կամաս կքննարկենք, բայց այդ խնդիրներից մեկը դա էր, որ ինքը պետք է ցույց տար, թե աստվածամերժության դարաշրջանում ինչպիսի սկզբունքների հաշվին կարելի է մաքրել հոգևոր դաշտը կեղծարարներից, ագրեսիվներից, խորամանկներից եւ այլն եւ այլն։ Մենք տեսանք, որ Արջունան ինքը շատ հետաքրքիր հարց տվեց։ Ինքը ասեց, ինչպես են քայլում այդ անձնավորությունները, որոնք իրենք տրանսենդենտալ են, այսինքն որոնք իրենք բացարձակ մակարդակի վրա գիտեն քո կամքը ու պատրաստ են այդ կամքը իրականացնել։ Արջունան այս հարցի երբ որ տալիս է, ինքը փաստացի ասում է, որ ըստ քեզ ստացվեց, որ մաքուր նվիրալը ինքը կարող է նյութական աշխարհում անի նույն բաները, ինչ անում է սովորական մարդ։ Տեսեք, երբ որ մենք ասում ենք սուրբ, չէ, երբ որ մենք ասում ենք տրանսենդենտալիստ, ովքեր որ ծանոթ են այդ խոսքի հետ, մենք միանգամից պատկերացնում ենք սպիտակ շորերով հրաժարված, մազերը երկար, սպիտակ, հոնքերը խոժոր ազնվորության։ Բայց Արջունան այստեղ ուրիշ բան հասկացավ, որտեվ Տեր Քրիստոսն ինքը չասեց, որ տրանսենդենտալիստ է նա, ով խույս է տալի պարտականություններից և գնում է անտառ հրաժարման մտածելու համար։ Ինքը ասեց, դու կատարում ես քո պարտականությունները որպես իմ կամքը կատարելու հնարավորություն։ Եվ չես կապվում, թե դու դրա դիմաց ինչ կստանաս։ Այդ ժամանակ դու համարվում ես Աստծո նվիրյալ, որովհետև դու չես հետաքրքրվում քո պարտականություններ կատարելու նյութական պտուղներով, թե դու դրա դիմաց նյութական աշխարհում ինչ կստանաս։ Քո համար գոյություն ունի ընդամենը մի պտուղ, որև որ դու ինչ-որ մի բան ես, ինչ-որ պարտականություն ես կատարում ես նյութական աշխարհում, դու ուղղակի զգաս, որ գերագույն աստու ազնվորությունը ինձանով գոհ է։ Սո, ուրիշ ոչ մի բան տրանսենդենտալիստի աչքին չի երևում, ու այստեղ Արջունան հենց դրա համար է կանգնացնում։ Սա շատ կարևոր տեքստ է, որտեղ ինքը պերսոնալ տեքստ է։ Կան մարդիկ, ովքեր բակավատկի տան փորձում են քննարկել իմպերսոնալիզմի տեսանկյունից, որ իրականում բակավատկի տայում ասվում է, որ բացարձակը դա իմպերսոնալ բրահմանն է։ Բայց մինչև այս պահը Տեր Քրիստոսն ինքը Արջունայի հետ քննարկում էր, որ կա ինքը, կա կամք, իր կամքը, և նա, ով իր բանականությամբ կապվում է իր կամքի հետ, դա տրանսենդենտալիստ է և իրա ոչ մի գործողությունների համար պատասխանատու չի, ոչ լավ, ոչ վատ։ Սա ինչ է նշանակում, որ նա, ով որ վերանցական բնություն ունի կամ տրանսենդենտալիստ է, օրինակ, կարող է մարդ սպանել։ Հիմա ավելի վատ, այ Արջունան ինքը հենց այդպիսիններ, օրինակ, կարող է կին գողանալ։ Թեկուզ թվում է, որ տրանսենդենտալիստները պետք է հրաժարում ունենան։ Մենք ձեզ հետ խոսեցինք, չէ՞, ներքին և արտաքին հրաժարման մասին։ Ես արդեն չեմ հիշում հայերի հետ, որտեղ որն եմ խոսացել էլի, որտեղ հիմա այսպես զուգահեռ 3-4 գրվածք եմ քննարկում։ Եթե չեմ Բագավադգիտայի սահմաններում չեմ քննարկել, հիմա կասեմ, գոյություն ունի ներքին և արտաքին հրաժարում։ Արտաքին հրաժարումը ինքը կենդանիակների համար հասկանալի է, որտեվ արտաքին հրաժարման են դիմում ազնվորությունները, ովքեր վեր են կենում, լքում են իրենց ընտանիքները և գրում են անտառներ հոգևոր պրակտիկայով զբաղվելու համար։
Եվ այդտեղ մեզ համար ակնհայտ է, որ այս անձնավորությունը ինքը հրաժարված է, ինքը չունի ոչ ընտանիք, ոչ երեխա, ոչ չգիտեմ, ես ոչ են։ Եվ իրենց պրակտիկայի հիմնական գաղափարը կանում է նրանում, որ եթե ես այս աշխարհը չեմ վայլում, ուրեմն ես այս աշխարհի հանդեպ պարտականություն չունեմ։ Ես զբաղված եմ մաքուր հոգևորով։ Ինչի՞, որտեղ իրականում այդ կրոնի առաջին բանում, չէ՞, առաջին մասում արիացիների կրոնականությունը ինքը ասում է, եթե դու վայլում ես այս աշխարհը, դու անպայման ունես իր հանդեպ պարտականություններ։ Հա, եւ այդ պարտականություններից գլխավորներից մեկը դա նա է, որ դու չվնասես այս աշխարհի վայելքը, այս աշխարհի վայելք տալու պոտենցիային, որպեսզի այս աշխարհով քեզանից հետո եկողն էլ կարողանա վայելի։ Հասկանում եք։ Չէ, հիմա Արջունը ինքը այդ բաները հասկացավ։ Հիմա փաստացի Տեսի Քրիշտան ինքը ասում է, այ 5 րոպե առաջ դու խոսում էիր որպես տգետ, է զարթնի, դու մոռացել ես, թե դու ինչ կարքի արիացի ես։ Եվ հիմա լսելով Տեսի Քրիշտանին, իրականում Արջունան այս պահին լրիվ արդեն հասկացել է Տեսի Քրիշտանին։ Եվ ինքը հիմա տեսավ, որ Քրիշտան ինքը իրեն դիմում է, որ ինքը հասկանա, որ ինքը վերականգնի իր տրանսենդենտալ գիտակցությունը, եւ այս հարցը տալով ինքը վերականգնեց։ Ինչու՞, տեսեք, թվում է սա ինչ-որ մեծ ամեղ հարց է։ Ինքը հարցնում է, տրանսենդենտալիստերը ո՞նց են գործում, ո՞նց են նստում, ո՞նց են խոսում, այսինքն ի՞նչ են անում։ Ինչու՞, որովհետեւ ինքը հիմա արդեն պարզ գիտակցում է, որ ինքը տրանսենդենտալիստ է։ Բայց ինքը մի տրանսենդենտալիստ է, որը կին է գողացել արևանգե։ Ինքը տրանսենդենտալիստ է, որը հիմա պատրաստվում է մարդիկ սպանել։ Ու սպանել ոչ թե ուղակի դեմոնների, որտեղ իրականում դեմոններին սպանելուց իր ձեռքը երբեք չէր դողացել, եւ ես դրա համար էր, որ իրավականն անհաղթելի էր։ Ինքը կրոնական մարդկանց է սպանելու։ Բայց ինքը այս պահին արդեն գիտակցում է, որ ինքը տրանսենդենտալիստ է։ Եվ հիմա իրան այդ հարցն է հետարկրում։ Սովորական մարդը, որը ինքը օրինակ է վերցնում ազդեցիկ մարդկանց պահվածքից, ինչպես հասկանա, որ ես տրանսենդենտալիստ եմ, այլ ոչ թե մի սովորական մարդ, ով պատրաստ է սպանել իր եղբայրը հանուն իշխանության։ Այդ ո՞նց պիտի հասկացվի։ Հասկացանք, քո կամքն է, եւ ես պատրաստ եմ քո կամքի մասին հոգ տանել, բայց չէ որ ես մի հատ պաշտպանելուց բացի, ինքը ոչ թե խոսում է հիմա նրա մասին, որ բան, ասենք ես մտածում եմ իմ պատվի մասին, թե ինչ կմտածեն, որպեսզի ճիշտ օրինակ լինեմ եսիմինչ։ Ինքը դա չի հիմա քննարկում։ Ինքը քննարկում է այդ թեման, որ սովորական մարդը ինքը կարող է չընկալել ընդհանրապես իմ պահվածքի իմաստը, իսկ եթե ինքը դա չի ընկալում, հա, ինքը ինձ դիտարկելու է որպես վատ օրինակ, հա, եւ այստեղ արդեն շատ կարևոր է ոչ թե այն հանգամանքը, որ ես կսպանեմ հիմա բիշմային, թե չեմ սպանի, այլ կարևոր է, թե ես ինչ օրինակ կծառայեմ։ Այմա կարող ես ասել, սովորական մարդիկ ինչպես պիտի տարբերեն ինձ տրանսենդենտալիստից, այսինքն քո կամքի, որ մեկ ասպեկտ տրանսենդենտալիստ դա նշանակում է մի ազնվորություն, որը կարողանում է ճանաչել բացարձակի կամքը և կատարել այն։ Հասկանում եք, և այստեղ Արջունան ինքը հենց այդ հարցն է քննարկում։ Հիմա ձենես։ Այսինքն, ինչպես մենք հասկացանք, ուրեմն բանը, ասեք, պատկանություններ կատարելը
Da, activ գործողություններ են։ Այնինչին, որ հիմա տեսի քրիստանիկը կոչ է անում արջունային, սովորական մարդու համար ինքը կարող է բացարձակապես անհասկանալի մի հատ երևույթ լինել։ Հա, եւ հենց այդ հարցը տվեց արջունը, որ իրականում եթե տրանսենդենտալիստը ինքը սովորական կենդանիակի նման աշխուժ է այս նյութական աշխարհում, ապա ինչպես իրեն պիտի ճանաչեն, ուրեմն բան, նրանք, ովքեր որ իրենք սովորական ազնվորություններ են նյութական աշխարհի երեք գոյավիճակների ազդեցության տակ, այնակ առաքինն է մարդը, ինքը ոնց պիտի ճանաչի, որև որ ես կո քրոջը գողացա, ես արել եմ ոչ թե տրպանքի հիմքի վրա, ինչպես դա անում են նյութական աշխարհում տրպալի ստղամարդիկ, այդ ես արել եմ դա դրա համար, որ ինքը քո քույրն է, ու եթե ես ամուսնացած լինեմ քո քրոջ հետ, դու ստիպված ես լինելու հաճախ գալ իմ տուն. Կներեք, ես հիմա շատ եմ խոսում և ձայնալարերս չեն դիմանում. Եվ ուրեմն, չէ, տեսեք, հաջորդ քայլով արջունան հիմա պիտի մի քիչ հետո մարդ սպանի, ոչ թե սովորական, ինքը պետք է սպանի իր հորեղբոր տղաներին, հլասենք այդ կին գողացալ, ինչու մի կեպ կարելի հասկանալ, բայց այս սա, ինքը սա ոչ մի կեպ, ասում ես այնտեղ կարող եմ, այնտեղ շատ հեշտ է հասկանալը, որ ես գողացել եմ քո քրոջը, և ես ինչի համար կարող էի այդպիսի ռիսկի գնայի, որ քո քրոջը գողանայի, և դու էլ ինձ չես խանգարե, ոչ թե մենակ չես խանգարե, այլև չես էլ պատժե այդ տարարքի համար, ինչու, որտեղ դու հասկացել ես ես ինչու եմ դա անում, իսկ ես դա արել եմ, ես արդեն ասեցի ինչի համար, ինքը դա դրա համար էր արել, որ Քրիշնան ինքը ստիպված է լինելու իր տուն հաճախակի հյուր գա իր քրոջը տեսնելու համար. Ինչու էր դա արջունայի համար շատ կարևոր, որովհետև արջունան ինքը տեսի Քրիշնայի ընկերն էր, և իր համար Քրիշնայի հետ հանդիպելը, հա, նստել և Քրիշնայի հետ ինչ-որ բաներ քննարկելը, հա, ասենք սիրտը բացելը Քրիշնայի առաջ, Քրիշնայի բաց սիրտը ընդունելը, այն ինչ-որ սովորաբար ընկերական հարաբերությունների մեջ ընդունված է, դրանում էր կայանում իր գոյության հիմքը, իր գոյության իմաստը ընդհանրապես, հա, և հիմա արդեն ինքը, վսո, ես պահին ինքը արդեն ընկալում է, հա, որտև հիմա իրականում, տեսեք ասենք, արջունան ինքը դիմել է Քրիշնային որպես իր ուսուցիչ, եթե հիշում եք, չէ, ինք ասես ես տրվում եմ կես, որտև մեր երկուսից միայն դու ես հիմա գտնվում ստապ վիճակում, և դու համարում ես, որ ես պիտի կրվեմ, իսկ ես չեմ հասկանում, թե դու ինչի հիմքի վրա ես այդպես համարում, խնդրում եմ բացատրիր ինձ, չէ, բայց Քրիշնան ինքը թեկուզ և ընդունեց այդ ուսուցումներ տվողի դերը, բայց միևնույն է վերջնականում Արջունան և Քրիշնան իրանք մնում են ընկերներ, չէ, և այդ հիմքի վրա ինչ են նշանակում իրանք մնում են ընկերներ, նու այստեղ ես սովորաբար քննարկում եմ ընդհանրապես ընկերության թեման, հա, ուրեմն Արջունան և Քրիշնան իրանք ընկերներ էին, կարելի ասել, որ ընկերությունը ինքը ենթադրում է ուրեմն 4 կոմպոնենտների ներկայություն, ընկերները իրար պետք է վստահեն, եթե չկա վստահություն, դա ընկերական հարաբերություններ չեն, հա, ընկերները պետք է իրար ճանաչեն, ընկերները պետք է կարողանան իրար զիջել, եթե իրար ցանկությունները իրար հետ չեն համընկնում, և ընկերները պետք է կարողանան իրար առաջ սիրտ բացեն, չէ, օրինակ, տեսեք, մարդը ինքը մեկ-մեկ կարող է այնպիսի արարքներ գործի,
vor ait ararkneri imastă, ընghere ce ascană. Pați te încă ceana ciume ira ghere ce. Încă u aki ghiti vor ira ghere ori na chiamara asta, încă voși privat banci carohani. E viete iran himat vome vor ira ghere și privat baneanu. Încă u aki ci ascană mai spahi ira ghere ce. Pați că vă stahe. Vor ira ghere, ai vad banci carohani. Încă vor trebui ira ceana ciume. Ընկերա կանության հարաբերությունների մեջ ամենահամով կամպանիան դա է, որ ընկերները կարողանում են իրար զիջել և որ իրանց կարծիքները չեն համընկնում։ Զիջել և, այսպես էլ, դա չանել մունաթով, այլ անել հաճույքով։ Չէ՞, այ հիմա Արջունային և Կրիշնային կապում են այ ընկերական հարաբերություններ։ Չէ, եւ հիմա, ուրեմն, մենք դեռ կտեսնենք Բագավատ Գիտայում, որ մի քիչ ավելի ուշ, տեսի Քրիշնան ինքը Արջունային հենց այդպես էլ կդիմի, հա, որ դու իմ ընկերն ես, եւ այդ պատճառով այն ամեն ինչ, ինչ որ ես քեզ հիմա կբացատրեմ, դու կհասկանաս, հա, իսկ Արջունան իր հերթին, ինչպիսի բարդ գաղափարներ են, որ Տեսի Քրիշնան ինքը առաջ չքաշի, չէ, ինքը կարողանում է դա հասկանալ, կարողանում է ընդունել, ինչու, որտև ինքն իր հերթին Տեսի Քրիշնան որպես ընկեր անսահման վստահում է, այսինքն հիմա այստեղ Արջունան ինքը շատ լավ գիտի, որ Քրիշնան իրան երբեք չի խափի, ինչ որ մանիպուլյացիաների չի դիմի, որպեսզի խճճի իրան, հա, այսինքն ամեն ինչ, ինչ որ հիմա Տեսի Քրիշնան ինքը ասում է, դա բացարձակ ճշմարտության տեսանկյունից է ասվում. Եվ այսպես ուրեմն Արջունան ինքը և Քրիշնան իրենք միասին ընկերներ էին, և ուրեմն այդ ընկերականության հիմքի վրա Արջունան ինքը մեծ վստահությամբ է վերաբերվում այն գաղափարների շուրջ, որը որ Տեսի Քրիշնան ինքը ներկայացնում է, Տեսի Քրիշնան իր հերթին հիմա այս տեքստից հետո կփորձի բացատրել Արջունային, հա, իրենց այդ ազդական հարաբերությունների հիմքը, և այդ հարաբերությունների մեջ Տեսի Քրիշնային կարծիքի կարևորությունը։ Ես արդեն ասեցի, որ մինչև այս պահը այն ամեն ինչը, ինչ որ Տեսի Քրիշնան ինքը քննարկել է Արջունայի հետ, Արջունան ինքը հասկացավ, որ Աստծո համար առանց սեփական ցանկությունների, առանց էգոիզմի գործողություններ կատարելը, նա որ կարողանում է դա անի, Աստված իրեն համարում է, այսպես էլ ինչ-որ մի հատ հատուկ դիրք զբաղեցնող ազնվորության, այդպես է վերաբերվում, չէ, և ուրեմա, բայց նաև ուրեմա Արջունան ինքը նկատեց, որ այն գաղափարները, որը Տեսի Քրիշնան այստեղ առաջ քաշեց, եթե ինքը որպես ընկեր վստահությամբ վերաբերվեց Տեսի Քրիշնայի ասացին, հասկացավ, թե Տեսի Քրիշնան ինքը ինչ է ասում և ինչ է այս պահին ուզում հասկացնել Արջունային, բայց նրա հետ մեկտեղ Արջունան ինքը քաչ հասկացավ, որ սովորական կենդանիակները, որոնք հետագայում, ապագայում, ուսումնասիրելու են իրենց զրույցը մինչև այս կետը, կարող են ընդհանրապես ոչինչ չհասկանալ։ Եվ մենք բազմաթիվ այդպիսի օրինակներ ունենք 5000 տարվանից առաջ, երբ որ Բագավատ Գիտան ասվել է, մինչև այս պահը, երբ որ մարդիկ, դաժե այսքան սակավաթիվ տեքստերը, որը մենք ձեզ հետ արդեն քննարկեցինք, թե մարդիկ իրենք դրանց շուրջ ընդհանրապես ինչպիսի հետևությունների են գալիս, որոնք ոչ մի կապ չունեն Բագավատ Գիտայի իրական իմաստի հետ։ Չէ,
Եվ ասենք սա շատ, շատ, շատ կարևոր խնդիր է։ Եվ տեսեք հիմա, մենք հետագայում ես շատ եմ ձեր ուշադրությունը դարձնելու Արջունայի հարցերի վրա։ Երկու պարզ պատճառով։ Արջունան այս պահին դիրք է գրավել աշակերտի։ Եվ իր հարցերը մեզ համար օգնություն է, որպեսզի մենք կարողանանք ընկալել, ճիշտ ենք արդյոք մենք հասկանում այն ամենը, ինչ Կրիշտան հիմա խոսում է Արջունայի հետ։ Ինչ նկատի ունեմ ես։ Տեսեք, եթե մենք ճիշտ ենք հետևել Տեսչի Կրիշտայի գաղափարների հետ, ապա այնտեղ, որտեղ, որ Արջունան Կրիշնային ընդհատում է և հարց է տալի, նույն հարցը պետք է առաջանար մեր գլխի մեջ։ Եթե մենք կարդում ենք Բագավադ գիտան, և Բագավադ գիտայի էջերում, ինչ-որ մի տեքստում Արջունան ինքը ընդհատում է Տեսչի Կրիշնային և հարց է տալի, իսկ մենք նայում ենք և տեսնում ենք, որ մեր գլխում այդ հարցը չի առաջացել, իսկ Արջունայի գլխում առաջացել է։ Հասկանում եք, և այդ ժամանակ մենք պետք է հասկանանք, որ ուրեմն մենք Տեսչի Կրիշնայի տեքստերը այդքան էլ լավ չենք հասկացել։ Որովհետև եթե մենք ուշադիր լսեինք Կրիշնային, մենք անպայման կնկատեինք այն բացը, որի շուրջ Արջունան հարց տվեց։ Այս պահին, տեսեք, մենք այդպես լսում էինք այդ պարտականությունների մասին, բան, Գերագույն Աստծո ազնվության հետ կապի, կարման ենք քննարկում, վերածնունդ ենք քննարկում, հոգու որակներն ենք քննարկում, եսին ինչ ենք անում, չէ՞, ասենք եթե դուք ուշադրություն դարձնեք, ձեր մտքով այդպիսի հարց չի առաջացե, որ ինչով են տարբերվում տրանսենդենտալիստները սովորական մարդուց, չէ՞, բայց եթե որ մենք քննարկում ենք, որ այո, այս հարցի իր մեջ այդ հասկացողությունն է պարունակում, որ Արջունան ինքը նկատեց, որ սովորական նյութապաշտը և տրանսենդենտալիստը, որը ինքը ներքին հրաժարման մեջ է գտնվում, որտեղ այդ ներքին հրաժարվածները, դրանք ազդավորություններ են, որոնք անտառներ չեն գնում, իրանք մնում են հասարակության մեջ, ամուսնանում են, երեխաներ են ունենում, աշխատում են, հոգևոր կյանքով են զբաղվում, ես են անում, որպեսզի ոչ թե միայն խոսան կրոնի մասին, այլ օրինակ ծառայեն հոգևոր մարդկանց համար։ Եվ ամեն մի նվիրյալ, որը ինքը գալիս է նյութական աշխարհում կրոնը ամրապնդելու համար, իր կյանքով, իր յուրովի օրինակն է ցույց տալիս, դրական կամ բացասական։ Եթե մենք գործ ունենք տրանսենդենտալիստի հետ, ապա իր կյանքը ինչպես ուզում է այդ կյանքը դասավորվի, մենք պետք է հասկանանք, որ Գերագույն Աստծո ազնվությունը այդ մաքուր նվիրյալին ամեղ կենդանի էակին, հա, հենց այդ դերն է տվել, որպեսզի այդ ազնվությունը ինքը այն դերը կատարի և համապատասխան օրինակ ծառայի մարդկանց համար, մարդկային հասարակության համար, և որ դա կրոնական դաշտն է։ Հասկանում եք, սիրելիներս, չգիտեմ, հաջողվում է ինձ բացատրել, թե ես ինչ եմ ասում։ Հա, հիմա տեսեք ուրեմն, և Արջունան այստեղ այդ հարցը տվեց, և մենք առաջին անգամ հանդիպեցինք այդ երևույթին, որ Արջունան ընդհատում է Աստծուն և հարց է տալի։ Այս պահին ինքը արդեն հասկանում է, որ Կրիշնան ինքը յուրահատուկ ազնվորություն է։ Եվ հետագայում ինքը շատ գեղեցիկ տեքստեր կասի այդ հասկացողության շորջը։ Բայց այս պահին Արջունան ինքը էսպես հասկացավ Տեսչի Կրիշնային, որ նյութական աշխարհում մաքուր նվիրյալները շատ հաճախ կատարում են գործողություններ, որոնց հետևանքով կենդանի էակը ընդհանրապես չի կարողանում տարանջատել, թե ով է սովորական կենդանի էակ, իսկ ով է մաքուր նվիրյալ։ Եվ Բագավադ գիտան ուսումնասիրելով,
մենք հենց այդ հարցերի պատասխանն ենք գտնելու։ Այս պահին մենք քննարկեցինք Արջունայի հարցը։ Հաջորդ վերհանդիպման ժամանակ մենք արդեն կսկսենք քննարկել, թե ինչ պատասխան տվեց Գերագույն Աստծո ազնվությունը Արջունայի հարցին։ Եվ այսօր այսքանը, սիրելիներս, մնացածը հաջորդ անգամ։